դիրքերը, ինչպես նշել ենք բարի, իհարկե այն ծավալը չենք կարող ասենք գրավի ներկայացնել, որ իրավիճակի կներկայացնենք, բայց ընդհանուր կանոնները նշել ենք և մի ավելացում եմ ուզում անել։ Սովորական քննությունը, որը որ թմրանյութի աբեկացման հետ կապված որոշած հարցեր պետք է լինի, դա պետք է ներառի այդ ժամանակ հատվածում արմավերի մարզային բժշկական վարչության բոլոր աշխատակիցները Սա շրջանակության մեջ է, երկու պատճառով։ Մեկը պետք է լինի, թե ընդհանրապես որևէ առնչություն ունեն դրա աբեկացման հետ, թե չէ, և երկրորդը ինչ տեղեկություններ ունեն դրա մասին։ Այսինքն տեղեկությունն օբյեկտիվությունը ողջամտորը դա է ենթարկում, և չեն կարող բացառել, որ նաև այդ վարույթը ձեզ հանցանքի կարող լինի, այդ հանգամանքների հետ կապված։ Այսինքն, այն ինչ որ նշեցի, դրան ավելացրեցինք նաև այդ փաստարկը, և մենք գտնում ենք, որ նաև որևէ փուլում այս հարցի քննարկման ժամանակահատվածում մենք չենք կարող վստահ լինել, որ օրինակ հիմա չի առաջանում այնպիսի հարց, որտեղ կաշկանդություն չի։ Ամենապարզ օրինակը մեկը բերեմ, եթե օրինակ ես թմրանյութի հետ կապված որոշում կայացնել, որը կարող է բացասական անդրադառնալ այն վարույթի հետ, այսինքն որակյալ դարձնի դեպի արարքը, այստեղ կարող է նորից կաշկանդվածության հարց առաջանալ։ Կարող է և չառաջանալ։ Ես ուզում եմ մասը հստակ լինի, էլի, բայց եթե կասկածը օդում կախված է, կասկածը օբյեկտիվ է, ոչ թե ուղղակի մենք մեզ հարց ենք Հետևաբար այդ օբյեկտիվ կասկածը պետք է վերացվի, վերացման միակ եղանակը դա բացահայտումն է, ներկայացնում Ներկայացված բացակայությունների մասին պաշտպանել Արսեն Ղարաբաղյանը, Սերգեյ Հարությունյանը և Ներես Սարգսյանի կողմից միջնորդություն։ Միջնորդության վերաբերյալ կողմերը կարող են դիրքորոշում ներկայացնել, եթե այդպիսի հայտնելու ցանկություն կա։ Հարգելի հանրային լրագրող, Պաշտպանական պաշտպանական կողմի ներկայացրած միջնորդությունը լսելով և դրանում նշված հիմնավորումները, գտնում եմ, որ բավարար չեն դիտարկվելու գնահատման տեսանկյունից, որ անհաճելի դիմով ներկայացված հիմնավորումներով կարող են կասկած հարուցվել դատարանի անաչառության կամ կողմնակացման մեջ։ Գտնում եմ, որ անհիմն է Լսելով կողմերի դիրքորոշումները և քննարկելով ներկայացված միջնորդությունը, դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել և սույն քրեական վարույթով հանգերձ մնացել։ Քրեական վարույթը կհանձնվի դատարանի աշխատակազմ իրավահաջորման համար։ Դատական նիստը հայտարարում է փակված։